սակայն ստուգումներ անցնում են բազմաթիվ ընկերություններ, սակայն քչերը գիտեն իրենց իրավունքների եւ պարտականությունների մասին։ Թեման մեծ համար մանրամասնել է BDO Armenia ընկերության հաշվապահական եւ խորհրդատվական ծառայությունների ղեկավար Սամվել Դանիելյանը։ Ինչ է առհասարակ ստուգումը եւ ինչպես է այն կարգավորվում։ Ընդհանրապես ստուգումը կարգավորում է ստուգումների կազմակերպման եւ անցկացման մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, որը ընդունվել է 2000 թվականին մայիս ամսին։ Հարկային ստուգումը եւս մտնում է այդ օրենքի շրջանակներում եւ հարկային ստուգման նպատակը հիմնականում կայանում է ներկայացված տնտեսվարողի կողմից ներկայացված հաշվարկների հաշվետվությունների արժանահավատության ստուգումը։ Հիմնականում կատարվում է բյուջեի փոխհարաբերությունների ճշտության ստուգում։ Տնտեսվարողների մոտ ինչպես են իրականացվում հարկային ստուգումները։ Հարկային ստուգման ժամանակ պետ եկամուտների կոմիտեի նախագահան հրապարակում է հանձնարարագիր, որը 3 աշխատանքային օր առաջ փաստացի ստուգումը սկսելուց առաջ ներկայացվում է տնտեսվարողին փոստի կամ արձեռն, որից հետո, երբ փաստացի ստուգումը իրականացվում է, այն կարող է տևել 15 աշխատանքային օր։ Հատուկ դեպքերում, այսինքն պաշտոնատար անձանց կողմից, երբ տրվում է զեկուցակիր եւ հիմնավորվում, այն կարող է երկարաձգվել եւս 10 աշխատանքային օրով։ Իսկ եթե տնտեսվարողի մոտ իրացման շրջանառությունը կամ համախառը եկամուտը գերազանցում է 3 միլիարդ եւ ավել դրամ, ապա այն կարող է երկարաձգվել մինչեւ 75 աշխատանքային օրով։ Ընդհանրապես, նաեւ բացի երկարաձգումները կան նաեւ կասեցումներ, այսինքն որը կարող է լինել մինչեւ 90 աշխատանքային օր տևողությամբ։ Դա երբ է լինում, երբ ենթադրենք ստուգող մարմինը դիմում է համապատասխան զեկուցակրով նորից իր ղեկավարին, հիմնավորում որոշակի տվյալների ճշտության ստուգման հետ կապված, հարցումների հետ կապված։ Իսկ օրինակ տարվա մեջ 1 կամ 2 անգամ, 3 անգամ, քանի անգամ պետք է լինի հարկային ստուգում, դա որոշված է, թե կախված է ըստ կազմակերպության աշխատանքին։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանվել է տնտեսվարող սուբյեկտների ռիսկայնությունը։ Այնտեղ նշված են չափորոշիչները եւ մեթոդաբանությունը, ինչպես գնահատել տնտեսվարող սուբյեկտին՝ բարձր ռիսկայնության, ցածր ռիսկայնության կամ միջին ռիսկայնության։ Եթե տնտեսվարողը համապատասխանում է բարձր ռիսկայնությանը, ապա նրա մոտ ստուգումները կատարվում են տարեկան 1 անգամ։ Եթե միջին ռիսկայնության, ապա 3 տարին 1 անգամ, իսկ եթե ցածր ռիսկայնության գոտում են գտնվում, ապա 5 տարին 1 անգամ։ Չնայած սա վերջնական չէ, քանի որ պետ եկամուտների կոմիտեն օրինակի համար կարող է ինքնուրույն ընտրել այն տնտեսվարող սուբյեկտին հիմնավորմամբ, իհարկե, որի մոտ պետք է իրականացվի հարկային ստուգում։ Հարկային ստուգումների ժամանակ տնտեսվարողները ինչ իրավունքներ եւ պարտականություններ ունեն։ Ծանոթանալ իրենց տրամադրված ակտերին, տալ միջնորդություններ, չկատարել ստուգող մարմինների ապօրինի գործողությունները, ցանկացած ստուգման պահին ներգրավել մասնագետների, փորձագետների, աուդիտորների եւ ցանկացած այնպիսի բաց թողում, որոնք նկատում են ստուգող մարմինների կողմից, որոնք հակասում են ստուգման նպատակներին, ապա դրա մասին կարող են տեղեկացնել տվյալ ստուգում իրականացնող անձանց ղեկավարին, այսինքն պետ եկամուտների կոմիտեի նախագահին կամ տեսչության պետին, որին նրանք պատկանում են։ Նաեւ ունեն պարտականություններ, որ չեն իրավունք ունեն խոչընդոտելու ստուգող մարմինների օրինական գործողությունները։ Պետք է տրամադրեն համապատասխան աշխատավայր, որտեղ կարողանա ստուգող մարմին իրականացնի իր բոլոր գործառույթները կապված ստուգման նպատակների հետ։ Ժամանակին կատարել օրինական պահանջները, այսինքն տրամադրել փաստաթղթեր, տեղեկատվություն և կատարին նրանց բոլոր օրինական պահանջները։ Նշենք նաև, որ 2017-18 թվականների ստուգումների ծրագիրն արդեն հրապարակվել է։ Ցանկին կարող եք ճանաչել Հայաստանի Հանրապետության հարկային ծառայության կայքէջում կամ BDO Armenia ընկերության Facebook-յան էջում։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է Իրազեկ Մամբնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։